Հրամարդուն պաշտպանության բանակի զինծառայողները պատրաստ են դիմակայելու Ադրբեջանի հնարավոր սադրանքներին։ Տեղի բնակիչները եւս ինքնապաշտպանական ջոկատ են ստեղծել, այս մասին հաղորդել է Սիվիլնեթի թղթակից Հայկ Ղազարյանը հրամարդից։ Ըստ Ղազարյանի, ադրբեջանցիները փառուխ գյուղի ուղությամբ առաջ են շարժվել եւ իրենց վերահսկողության տակ են վերցրել որոշ կետեր։ Բարձունք են վերցրել, որը գերակա դիրք ունի հարակից գյուղերի նորագյուղի խնաբարդի նկատմամբ։ Իր հերթին Արցախի տեղեկատվական շտաբը հաղորդել է, որ խաղաղապահները իրենց հենակետերում են, բանակցությունները շարունակվում են։ Տեղեկացնում ենք, որ Ասկերանի շրջանի փառուխ եւ խրամորդ բնակավայրերի ուղությամբ շփման գծի պահպանությունը Եվ այդ համայնքներում ապրող խաղաղ բնակչության անվտանգության ապահովումը գտնվում է Արցախի Հանրապետությունում տեղակայված ռուսական խաղապահ զորակազմի առաքելության տիրույթում, հաղորդում է Արցախի տեղեկատվական շտաբը։ Արցախի կանայք խաղախավակ են կազմակերպել Ստեփանակերտում իրենց ձայնը միջազգային կառույցներին լսելու դարձնելու համար կրկին ուշադրություն հրավիրելու Արցախում Ադրբեջանի միջամտությամբ գազամատակարարման դադարեցման դրա արդյունքում ստեղծված հումանիտար աղետի վրա։ Արմապրեսի հաղորդմամբ Ստեփանակերտում հավաքված կանանցից մեկը հայտարարեց. Բոլոր միջազգային կառույցները մարդասիրական սկզբունքներից ելնելով մեր այս իրականության հետ ոչ թե պետք է համակերպվեն, հորդորեն կոչ անեն, այլ ձեռնարկեն հստակ քայլեր։ Նրանք շեշտեցին, այս պահին հումանիտար աղետ է տիրում Արցախում եւ աշխարհը բոլորը տեղյակ են, թե ով է դրա մեղավորը։ Կանայք ընդգծեցին, Ադրբեջանն օգտվելու է առիթից եւ հնարավոր է, որ էլ ավելի վատ վիճակում հայտնվեն։ Արցախցի կանայքի շեցրին, որ Արցախցին աշխարհում ապրող որևէ այլ քաղաքացու հետ հավասար իրավունքների վրա է, սակայն այս պահի դրությամբ Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով հայտնվել են անելանելի վիճակում։ Եվ ամենացավալին այն է, որ չկա որևիցե կառույց, որը կարող է ստիպել ագրեսորին վերջ տալ իր վայրագություններին, ընդգծեց կանանցից մեկը։ Նրանք շեշտեցին, Արցախցին տեր է իր հողին, իր իրավունքներին։ Պահանջում ենք, որպեսզի միջազգային բոլոր կառույցներն անհապաղ զբաղվեն Արցախի բնակիչների անվտանգության հարցով, քանի որ սա ոչ միայն կենցաղային խնդիր է, այլ հենց անվտանգության հարց է, որևիցե արցախցի չի ցանկանում թողնել իր հողը, տունը եւ լքել Արցախը, թող Ադրբեջանը դա հասկանա։ Արցախցին ապրել է եւ ապրելու է Արցախում, նշեց հավաքի մասնակից կանանցից մեկը, ընդգծելով, որ պայքարելու են մինչեւ վերջ, հակառակորդը չի կարող Արցախը հայաթափել։ Մոսկվան վերջին մեկ ամսվա ընթացքում կապի մեջ չէ Պենտագոնի հետ, ուստի երկու միջուկային տերությունները մնում են ռազմական գործողությունների զարգացման մթության մեջ։ Այս մասին գրում են ամերիկյան լրատվամիջոցները։ Ուկրաինաներ խուժելուց հետո պաշտպանության նախարար Լոյդ Օստինը եւ Միացյալ Շտաբի պետ գեներալ Մարկ Միլին փորձել են հեռախոսով զրուցել պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի եւ ՌԴ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Վալերի Գերասիմովի հետ, բայց անհաջող։ Նրանք չեն պատասխանում ՆԱՏՕ-ի զանգերին։ Պաշտպանության բարձրաստիճան պաշտոնյաների միջև կապն անհրաժեշտ է անհարկի էսկալացիայից եւ շփոթմունքից խուսափելու համար։ Ասում է Եվրոպայում դաշնակիցների նախկին գերագույն հրամանատար Ջեյմս Ստավրիդիսը։ Հիշեցնենք, որ Շոյգուն 13 օր հանրության առաջ դուրս չէր եկել, սակայն մարտի 24-ին նախարարը մասնակցել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի նիստին։ Ռուսական լրատվամիջոցները գրել են, որ Շոյգուն կարող է սրտի հետ կապված խնդիրներ ունենալ։ Բայդենը Բրյուսելում կայացած մամուլի ասուլիսում հայտարարել է, որ ԱՄՆ-ն և ՆԱՏՕ-ի դաշնակիցները կպատասխանեն, եթե Ռուսաստանը որոշի քիմիական զենք կիրառել Ուկրաինայում։ Ընդ որում, պատասխանի բնույթը կախված կլինի կիրառման բնույթից, ինչ շաբթի հայտարարել է ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը։ Մենք կպատասխանենք, մենք կարձագանք ենք, եթե Պուտինը դա կիրառի։ Մեր պատասխանի բնույթը կախված կլինի օգտագործման բնույթից, ասել է Բայդենը Բրյուսելում կայացած մամուլի ասուլիսում, որտեղ այդ օրը անցկացվում էր ՆԱՏՕ-ի արտահերթ գագաթնաժողովը։ Այսպես նա մեկնաբանել է ուկրաինական իրադարձություններին դաշինքի ռազմական միջամտության հնարավորությունը, եթե Ռուսաստանի դաշնությունը քիմիական զենք օգտագործի։ Ջո Բայդենի խոսքով ԱՄՆ-ն Չինաստանին հասկացրել է, թե ինչ հետևանքներ կունենա Ուկրաինայում ռուսական օպերացիային իր աջակցությունը։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը նաև ասել է, որ Ուկրաինայի իշխանություններն իրենք պետք է որոշեն, թե արդյոք Ռուսաստանի հետ բանակցություններում պետք է խոսել տարածքային զիջումներից։ Ամբողջովին Ուկրաինայի որոշելիքն է, չի կարելի խոսել Ուկրաինայի մասին առանց Ուկրաինայի մասնակցության, պատասխանել է նա այն հարցին, թե իր կարծիքով Կիևը պետք է հրադադարի համարձիճի Ուկրաինական որևէ տարածք։ Ես չեմ կարծում, որ նրանք պետք է դա անեն, բայց դա նրանց որոշելիքն է, հավելել է Բայդենը։ Նա հայտարարել է, որ Ուկրաինայի և Ռուսաստանի Դաշնության միջև բանակցություններ են ընթանում և ընդգծել է, որ ինքը չի մասնակցում այդ խորհրդակցություններին։ Եվրամիությունը մտահոգություն է հայտնել Արցախին գազի մատակարարման դադարեցման կապակցությամբ, կոչ անելով վերահսկել այն, գրել է ԵՄ արտաքին հարաբերությունների և անվտանգության քաղաքականության գծով խոսնակ Պիտեր Ստանոն։
Նա ընդգծել է, որ ԵՄ-ն իրավիճակը վերահսկող իշխանություններին կոչ է անում թույլ չտալ դա հատկապես նման եղանակային պայմաններում։ Ստանոն նշել է, որ մարտի 8-ի առաջին անջատումից հետո Եվրամիությունը կոչ է արել Ադրբեջանին ակտիվորեն ներգրավել խնդրի լուծմանը, ինչը հանգեցրել է աշխատանքների իրականացմանը և մարտի 19-ին գազի մատակարարման վերականգնմանը։ Ստացվում է, որ առաջին անգամ գազը միացվել է այն բանից հետո, երբ ԵՄ-ն դիմել է Ադրբեջանին։ Այս անգամ ԵՄ-ն դիմում է վերահսկողներին, ովքեր են վերահսկողները։ Ադրբեջանական կողմի անմիջական և ուղիղ միջամտության պատճառով Արցախ գազամատակարարման դադարեցման կապակցությամբ Հայաստանի ԱԳՆ-ն գործադրել է դիվանագիտական բոլոր ջանքերը և միջազգային գործընկերներից արդեն արձագանքներ են ստացվում, այս մասին ասել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Նախ եւ առաջ մենք սրտկապի մեջ ենք ռուսաստանցի գործընկերների հետ, որովհետև գիտենք, որ վթարը այս դեպքում արդեն վթար չէ։ Վնասված կամ վթարված տեղանքը գտնվում է խաղաղապահների պատասխանատվության գոտում, բայց նաև ողջ մնացյալ քաղաքակիրթ աշխարհի հետ է մեր կապը, ասել է Միրզոյանը։ Արդյոք Պիտեր Ստանոն նկատի ունի ռուս խաղաղապահներին, երբ խոսում է վերահսկողների մասին, որոնց պատասխանատվության գոտում էլ անջատվել է գազը։ Մարտի 24-ին Ստեփանակերտում և Երևանում բողոքի ցույցեր են նախատեսված ահաբեկչությունը դադարեցնելու պահանջով։ Ստեփանակերտի հանրահավաքը կարծես թե նախատեսված էր մարտի 23-ին և խոսվում էր, որ դրան հաջորդելու է գազի միացումը, բայց ինչ-որ բան չի ստացվել և հանրահավաքը հետաձգվել է մինչև մարտի 24-ը։ Նրանց, ում հրավիրել են հանրահավաքի, նախասվել է, որ հանրահավաքին կոչի արվելու ռուս խաղապահներին լուծել խնդիրը, հետո լուրեր տարածվեցին, որ հանրահավաքն իրականում լինելու է ի աջակցություն Ռուսաստանի Ուկրաինայի դեմ պատերազմում։ Գազն անջատելու կապակցությամբ Բաքվի ԱԳՆ-ը անհեթեթ հայտարարություն է տարածել, ու ռուս խաղապահների հետ քննարկում է անօրինական զինված խմբավորումների դուրս բերման հարցը։ Մարդու իրավունքների պաշտպանը հայտարարություն է տարածել։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը հայտարարություն է տարածել։ Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանի Փարուխ գյուղի ադրբեջանական զինուժի այսօրվա ներխուժումը ադրբեջանի հանցավոր պետական քաղաքականության ուղղակի տրամաբանական շարունակությունն է։ Միջազգային իրավունքի բոլոր հանրաճանաչ նորմերը խախտող այս վարքագիծը շարունակվում է շաբաթներ և ամիսներ Արցախի բնակչության ճնշման, ահաբեկման, բնականոն կյանքի համար անտանելի պայմանների ստեղծման տարբեր գործողություններով։ Այս ներխուժումը ևս մեկ վկայությունն է այն փաստի, որ շաբաթներ տևող խրամորթի և մյուս գյուղերի խաղաղ բնակչության թիրախավորումը չտվեց իր ցանկալի արդյունքը։ Մարդիկ չլքեցին իրենց բնորանը, ուստի Ադրբեջանը կիրառեց իր փորձված վարքագիծը և դիմեց ցագրանքին։ Ամոթալի փաստ է, որ Արցախի ժողովրդի նկատմամբ էթնիկ զտման քաղաքականությունն Ադրբեջանի պետական առաջնահերթությունն է, որին ստորադասվում են այդ իսկ պետության կողմից ստանձնած միջազգային իրավունքի պարտավորությունները, դժվում են իր իսկ կողմից ստանձնած իրավական պարտավորությունների ներքո դրված ստորագրությունները։ Արցախում մարդու իրավունքների խախտումները արձանագրելու վերաբերյալ միջազգային հանրության անհարմար լռությունը առայժմ չի ուղեկցվում իրավիճակի շփման ուղված իրական գործողություններով։ Իսկ մարդիկ Արցախում ունեն նույն իրավունքներ, ինչպես աշխարհի մյուս ծայրերում։ Խստորեն դատապարտում եմ ադրբեջանական հանցավոր վարքագիծը և կոչ եմ անում մարդու իրավունքների մանդատ ունեցող կազմակերպություններին և դերակատարներին գործել դադարեցնելու Արցախի բնակչության դեմ ուղված ցեղասպան այս քաղաքականությունը։ Նյութի աղբյուր լրագիրը ԵՄ։